Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես գիտեմ, որ Դավիթ բեկ երկար ժամանակ լսել եմ, մարդ չի եկել, չեմ իմանում վերջի անգամ ովքեր են եկել երգրի պաշտոնյաներից, չգիտեմ, երբ են եկել, ովքեր են եկել։ Եվ մեր հենց նպատակը հատուկ Դավիթ բեկ գալն էր, որպեսզի ես պատերազմի ժամանակ անցել եմ այստեղով, հենց այն ռմբակոծություններից հետո, որ առաջին ռմբակոծությունները եղել են։ Մեր զորքը, Իջևանի զորքը, հա, գիտեմ, Այգեհովիտ էր, չէ, չէ, Լաչինի հատվածում էին տեղակայված, Կորնիձորում էին, Կորնիձորում էին, բայց որպես պաշտպանություն այդ տեղակայման բայրներ, Լաչինում էին, Այգեհովիտի հատվածում էին պահում։ Եվ առաջին ռմբակոծումները, որ եղել են արդեն Հայաստանի տարածքի վրա, Դավիթ բեկն է եղել։ Հա, հա, առաջին, հենց առաջին, Հայաստանի վրա առաջին է ստեղ եղել։ Հայաստանի անձել է ստեղ։ Հա, ճիշտ ասում։ Չէ, չէ, չկա։ Հիմա դուք վստահաբար պետք է դիմում գրեք խնդրանքով։ Խնդրում եք, չէ, դիմումի ձևը կա, դիմումի ձևը կա, կիրանցում տվել են, կիրանցում խլել են ձեռներից, վրա միա դիմումի տեսք են տվել, ասել են ես դիմումը ստորագրեք, ինչ ա վրան, երեք տեղ խնդրում ա մարդը, ինքը չի ուզում դուրս գա, բայց խնդրում ա որպես ծան, եվ ինչ գումարների հաշվին, որ բյուջեի տողով, որտեղից են այդ գումարները, զրո բացատրություն, չկա։ Ես ամենի վերջ ինչ հելնելու, ես է ծուց էր ենք հանամ, բոլորն են ուզում է, որ Նիկոլը աթորը ձվեր կենա, հա, ես էլ եմ ուզում, որ կր արստաղ Ստեպան Կերտսին, ես էլ եմ ուզում, Նիկոլը Դալաջանա, ուրեմը վերկը կենա, ես վերկը կենա, պա, ուզում Արցախը տվեցին, մեր ժողովուրդ ասել ենք ստեղ, հան։ Ստեղ շատ կան արցախցին է։ Մի քան ընտանիք հալի, հա, մի վիճակը ինչ ելնելու, ես տեղ զբորձ է գնանք։ Նայք, սա միայն արցախցիների խնդիրը չի, բոլոր… Ամբով հայ ազգի խնդիրն ատա, հա։ Ձեր անուն ինչ է։ Տիկին Մարինա ջան, ես բոլորի խնդիրն է, մենակ արցախցիների խնդիր, ես հասկանում եմ, որ բնավեր եղած ժողովուրդ են մեր արցախցի ժողովուրդը, բայց ինչքան վերաբերում է արցախցիներին, այնքան էլ վերաբերում է ինձ ու բոլորիս, մեր հայրենիքն է, որ բնավեր ա եղել, մեր հայրենակիցներն են, որ բնավեր են եղել։ Ժողովուրդն ընտրել Նիկոլին, թո ժողովուրդն էլ հանի Նիկոլին։ Պատերազմական գործողությունների ընթացքում 91 թվականին Սեփական շենքը հրետակոծ մոնը ենթարկվել, 12 անգամ հեռահար հարվածով շենքի խփել են մի քանի օրում, ավերվել է, մինչև այսօր ոչ մի փոխհատուցում չեք ստացել, եկել են Երևանից նկարել է, մեր ձեր Շմավոն Ղափանից եկել է նկարել, հեռուստատեսությամբ ցույց են տվել, ամեն ինչը գրանցել, մինչև այսօր ոչ մի փոխհատուցում չեմ ստացել, և ինչ են ասում, տարբեր ժամանակ ընթացքում աշխատներ բան փոխվել, պետ բյուջեի ներդրման կապակցությամբ ձեզ կաչակցեք, երբ կլինի դա, արդեն 33 տարի անցել է։ Ճիշտ, դրա մասին էին խոսում քիչ առաջ։ Հա, այս նոմը մասին 33 տարի անցել, պետ բյուջեի ներդրման։ Հիմա պետ բյուջեից 1000 դոլարանոց տնակի համար 50000 դոլար են տալիս, ոչ մի կետ չկա։ Բա մենք հիմա ում հավատենք,
մեր երկիրը, մեր հայրենիքը պատերազմական գործողություններին այս սահմաններում գշերը քնում էին, տղաս պատերազմական գործողություններին մասնակցել է եկել Աստված, պահապան լինի։ Երիտասարդները զոհվել են, մենք կռվել ենք, չվերջ մեր սահման պաշտպանել ենք, եկել են, նկարել ու միջի հիմա էլ չկա։ Դրա մասին ենք մենք քիչ առաջ խոսում, հայրիկ։ Հա դե ես իմ բաժինն եմ ասում, իմ ընդունում եմ, նայեք, ձեր բաժինը այն ընդհանուր պատկերի մեջ է, որը քիչ առաջ նկարագրում եւ խոսում ենք եւ լուծումներն էլ կան դրանց։ Համալիր են դրանք, լուծումները համալիր են, սկսած մարդու արժեքի գնահատումից, վերաբերմունքից եւ սահմանապակ գյուղերի նկատմամբ ունեցած առաջնահերթություններից եւ առաջնայնություններից։ Դխապում են իմ ասում եմ, Ավետարյանը 100 տարի առաջ ասել, խապում, խապում ու խապում։ Հիմա որ խապում են, ով ատրան պատասխանը տալու, այդքան տարի անցել է։ Այդ դա է, հենց դա եմ ասում։ Մեր երկրում պետք է անպատասխանատու պաշտոնյա չլինի։ Պետք է չլինի։ Այս ամբողջ շարժումը այդ գաղափարական արժեքների փոփոխության մասին է, հայրիկ։ Այստեղ ապրենք։ Ոչ մի տեղ մի գնացել։ Ուտեցյա սուտի մեջ ապրենք։ Չէ, բայց ինչ եմ ասում։ Ես ո՞մ դեմ պայքարել։ Տեսեք, տես։ Քեզ գործունես Նիկոլի հետ։ Քաղաքական չնի ծերուկած։ Հետո քաշեն կցարքից ծուս մը։ Դավի ջեյքու սամանաներ, ամբողջ Հայաստանի սամանաներ ժողերի նկատմամբ։ Կարաբաշուն լինի ուշադիր։ Հատկապես սամանաներ ժողերի նկատմամբ։ Սուտ, ասում եմ, էլի ասում եմ։ Ասում եք, բայց վերստին պետք է կրկնեմ։ Ես 19 տարի սամանամերձ գյուղերում եմ ապրել։ Այդքան բան։ Բոլոր այդ նույն տան հետակոծումները ընդեղել են եղել։ Այդ բոլորը տեսել են, գիտենք ինչ են։ Խորքով գիտենք, լուծումներն էլ պարզ են։ Մայեք ոչ իմ թորեկի կմնա գյուղում, չի մնում։ Ոնց կմնա, չեմ մնում։ Բայց այդ շենքը հետակոծված է։ Եթե լսի հայրիկ, ձեր անունը ինչ էր ասիք։ Զավեն։ Զավեն։ Եթե Տոկար Զավեն Գրիգորյան։ Տոկար Զավեն Գրիգորյան, եթե այս նույն կարգավիճակով մնանք, այո, թորնիկը չի մնա։ Մենք պետք է փոխենք այդ կարգավիճակը, որ թորնիկը մնա։ Ոչ միայն թորնիկը մնա, այլև այն մյուսներն էլ հետ գան։ Առաջ Աստված։ Ստացի թողանեն, ով պետք է անի, ես դու պետք է անեմ։ Թողանեն։ Ես հետարի աշխատել եք այս երկրում։ Մեր խնդիրը ընդհանրականը անհատական չի, հավատացեք, միջավայրն ու մթնոլորտն, արժեքների առաջնայնությունն, պետությունը պետք է ունենա օրակարգ և նպատակ, չունի, այս սենց է լինելու մեր վիճակը, կունենա, մեր վիճակը հարյուրապատիկ անգամ կփոխվի։